Թիմ բիլդինգի ձևաչափով նման հանդիպում քննարկումները հնարավորություն են տալիս անդրադառնալ գործին առնչող ամենատարբեր թեմաների մտերմիկ միջավայրում։ Այստեղ նա խնդրում է ազատու ընկերական շփումն այն համոզմամբ, որ դրականորեն է ազդելու հետագա աշխատանքների կազմակերպմանը։ Գործընկերների համար սա նաև մի հնարավորություն է ամփոփելու անցած տարիների ձեռքբերումները անդրադառնալ խնդիրներին ու խոսել մարտահրավերներից։ Արցախի ֆինանսների նախարար Արթուր Հարությունյանների երախտագիտությունը հայտնեց հայաստանյան գործընկեր կառույցի ողջանձնակազմին անցած տարիներին համագործակցության բարձր մակարդակ ապահովելու համար։ Կարևոր է մեր այս համագործակցությունը երկու համակարգերի միջև, սա է մեր աշխատանքների արդյունավետ կազմակերպման, մեր հաջողությունների հենց գրավականը։ Խորացնելու ենք, ավելի բարձր մակարդակի ենք դնելու մեր երկու համակարգերի միջև համագործակցությունը, դրանով իսկ ապահովելով մեր աշխատանքների արդյունավետությունը։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի պատասխանատուները պատահական չեն որոշել իրենց ստորաբաժանումների հերթական հանդիպում քննարկումն Արցախում կազմակերպել։ Պատվիրակության ղեկավարն է ընդգծում այսօրվա դրությամբ Հայկական Երկրորդ Հանրապետության հարկային դաշտը և ընդհանրապես ֆինանսների նախարարությունը զարգացած այնպիսի ենթակառուցվածքներ ունի, որի կնախանձեին աշխարհի շատ երկրներ։ Ուլիսի 1-ից արդեն ներդրվել էլեկտրոնային եղանակով հաշվարկային փաստաթղթերի ենթահամակարգը, որը լրիվ նոր մտածելակերպա, լրիվ նոր, կարելի ասել, պլատֆորմա հարկ վճարող պետություն շփման մեջ։ Ուզում եմ բոլորս արժևորենք այս ենթակառուցվածքների ներդրումը, որովհետև սա մի մեծ խթան է բիզնեսի զարգացման, նոր աշխատատեղերի բացման։ Եղան նաև շնորհանդեսներ անդրադարձան էլեկտրոնային կառավարման միասնական համակարգի առավելություններին։ Հայաստանի Պետական Եկամուտների Կոմիտեի միջազգային համագործակցության վարչության անդամները ներկայացրին միջազգային կառույցների հետ համագործակցության արդյունքում ձեռքբերածը, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության Պետաշոտ Մուրադյանը հանդես եկավ ոլորտում ունեցած իրենց առաջընթացի մասին տեղեկատվությամբ։ 2018 թվականի սեպտեմբերից, մեր նախորդ թիմ բիլդինգից մինչև այսօր, մենք նախանշել ենք մեր տեսլականները, թե ինչի ենք ուզում հասնել, ու այստեղ արդեն այն արդյունքներն են, որոնք որ ունենք այս պահին և ինչ ենք նախատեսում ունենալ հետագայում։ Սա մեկ տարվա, այսպես ասած, ազատ ոճի մեր տեսլականի մշակումը և գործողությունների ընթացքն է։ Գործնական հանդիպումներից բացի Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի 60 հոգանոց պատվիրակությունը նպատակադրված է առաջիկա օրերի ընթացքում նաև հայ-նաճանաչողական հագեցաշրջագայություն ունենալ Արցախում։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր։